Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս, բարև ձեզ, դուք միացել եք երկրի թիվ 1 թոք շոուին։ 2003 թվականին Սուսաննա Սուքիասյանը ամուսնու Լևոն Համբարյանի հետ վեճերից հոգնած վերցրեց իր 15-ամյա որդուն Արտակին և նոր ծնված աղջկան Մարինեին և հեռացավ Հայաստանի Հանրապետությունից։ Տամոժնիով չենք անցել, բազար կար, Սադախլուի բազարը, այդ բազարով ենք անցել, գնացել ենք, ոչ մի փաստաթղթով, ոչ մի բան չենք ունեցել։ 15 տարի Արտակը օտար հողում ստեղծեց ապրելու պայմաններ, անգամ ձեռք բերեց Վրաստանի Հանրապետության անձնագիր։ Ես ծննդական ունեի, այդ միջոցով ինձ օգնություն ելեցին դեղ ադրբեջանցիք։ Ես ընդեղած պասպորտը կարողացա հանել, բայց ինչ որ քուրս էլ ոչ բան չունի, դրա համար հնարավորություն չկա նորադիք հանել տանք։ Այսօր Արտակը միայնակ է եկել Հայաստանի Հանրապետություն և հարազատների հետ միասին փորձում է ելքեր գտնել ու քրոջ համար փաստաթղթեր ձեռք բերել, որպեսզի միասին օտար հողից վերադառնան ծննդավայր։ Հայաստանը մի եկել եմ, որ կիսաբացին դիմեմ, կիսաբացը ինձ օգնի։ Արտակ Համբարյանը երկրի թիվ 1 թոք շոուի տաղավար է եկել Հայաստանում հանդիպած խոչընդոտների և անցած ճանապարհի մասին խոսելու ու օգնության ձեռք խնդրելու օտար հողում կիսաբաց լուսամուտներից ներս։ Վրաստանի Հանրապետությունից Հայաստանի Հանրապետության երկրի թիվ 1 թոք շոուի տաղավար է եկել Արտակ Համբարյանը, դիմավորենք նրան։ Բարի երեկո Արտակ, համեցեք։ Եվ այսպես դուք սահմանը հատել եք առանց որևէ փաստաթղթի, որովհետև այդ ժամանակ ասում եք, որ հնարավոր է դա եղել։ Այո, հնարավորություն եղել է դեղից անցնել այդ շուկայի մոմենտով, գնացել ենք Վրաստանում ենք ապրել, 15 տարի այնտեղ եմ ապրում։ 15 տարի այնտեղ եմ ապրում։ Ովքեր եք եղել։ Ես եմ եղել, մայրիկս է եղել, մեկ էլ քուրս է եղել, քուրս շատ փոքր է եղել, այն հետ ոնց ասեմ 40-ը չհելած մոմենտով, էլի 40-ը չի ելել, այդ ժամանակ ենք գնացել, դեղ մորկուր ունի ամուսնացած Վրաստան, իրանց մոտ ենք գնացել, մորկուրից մոտ։ Ինչներ պատճառը Հայաստանի տարածքը լքելու, ֆինանսական, սոցիալական պայմաններն էին։ Չէ, դե ես փոքր եմ եղել, ասենք ոչ ֆինանսական մոմենտը կարող եմ ասեմ, ոչ էլ բան, ինչ որ հայրս ու մայրս իրար հետ չեն բան եղել, յոլա գնացել, այդ առիթով, ասենք մայրիկս էլ ինձ վերցրել, մայրիկս հետ քուրս ես գնացել ենք Վրաստան, մինչև այսօր էլ այնտեղ Վրաստանում եմ ապրում ես, քուրիկս հետ միասին։ Դուք անձնագիրը ստանալուց հետո առաջին բանը ինչ որոշում եք անել։ Առաջին որոշումը ասեմ ինձ ոնց եղավ, որ ասենք 15 տարի ծնվա, ես Գյումրում եմ ծնվել, Գյումրում դպրոց եմ գնացել, ասենք դե մանկությունից ինչ որ մեր հիշողություններ ունեցել եմ, էլի մտածեցի, որ ասենք եթե փաստաթուղթը ստացա, ես դա մի հատ համ հայրենիքս տեսնեմ, ամեն մի հատ սեղ մորկուր էլ ունի, մորկուրս տեսնի, ահագին ժամանակ է չէ, 15 տարի է անցել է, ես չեմ կարողացել գամ Հայաստան։ Եկա Հայաստան, առաջի քայլս, որ Հայաստան գցեցի, ամենաշատ ուզածը սեղա, որ այստեղ մի հատ հայրական տունս, այդ մանկությունս դեղ ինչ որ ապրել եմ, ինչ որ հիշողություններ մնացել է, ասեցի այստեղ մի հատ տեսնիմ, ավելի շատ կարող ինչ որ հիշողություններ վերադարձնեմ։ Գնացի, այդ տեսա, որ այդ ուն բլված վիճակում է, ես շատ վատ զգացի, որ է դենց է։ Կազմակերպել ենք, դուք այդ օրը մենակ չէիք, մորաքրոջ որդիր է ձեզ հետ եղել նաև, Արսենը, եկեք տեղափոխվենք Գյումրի, թե ինչպես էր Արտակը մորաքրոջ տղայի Արսենի հետ գնում հայրական տունը տեսնելու։ Այստեղ մեր կուխնին է եղել, ասենք այստեղ կազը ճիշտ իր տեղն է, նույն ունի վանի գնորից նույն իր տեղն է, այստեղ մեր բանն է եղել, ասենք սեղանն է եղել, նստել ենք, հաց ենք գերել, այստեղ մեր պատվալն է, այ 100%-ով այս պատվալը լավ միտքս է, շատ լավ միտքս է, այս պատվալը այստեղ Փիլակյանով քիչն էինք ներքև։ Բարո։ Բարո։ Հա՞։ Ինչ կենեք։ Սիգումն է։ Իմս։ Սիգիմս է։ Կուգտե։ Հա։ Ինչ է, դու ով ես, սատ չում։ Ես լովանի տեղեն։ Սվեցիք տանքը ինչ է դե։ Հոշկուր ասի։ Հայս, տունում եք արել եմ, բախվեց։ Եպ ես արել աղբեր։ Մի համս մարջ։ Լարի ոնց որ կա, այդպես պաստատուղթ, մաստատուղթ ծաղ կա, մի համիսը մարաջ ես արել։
Դե պրոցեսը շուտ վանից է եղել, ասենք դոկումենտ բանում է, ամիս մ առաջ է ուղարկվել։ Ինչքանով է սարքը։ Աբխարն է, թվել չի դեմ ներս է։ Ոստ դու ես արե կները չի դես։ Սեպականը շնորհ չէ, սեպականը շնորհում եղա ես իմ քանի 1000 դոլար այդ սեպականը շնորհում մնորում։ Ներաձավ իշխանոր դիդեմ, իշխանոր դիդեմ, հորկորի 3000 դոլար թող է տածվի։ Ձեր հուշերը մուշերս ճորակար այսպեսին էին տունը նոր տերեր ուներ համար այնպես է ներկայացան հա այդպես նա ներկայացան իրանք եկան ասեցին որ այս տունը առել ենք ասենք ես իրանց հարց տվեցի ո՞նց եք արել ումից եք արել բարձվեց ձեր հորաքրոջից հա հորքուրից են ինչ որ արել են իսկ արդյոք ձեզ փաստաթղթեր ցույց տվեցին գնման վերա չէ ոչ մի բան ցույց չեն տվել հələ դաժե մեզ ընդեղ վիրավորեցին ինչ որ մենք ընդեղ ենք քնածել ներս ենք մտել ասես որ կողբենք այդ կողբենքը չարտել էս բայց դրա վրա ոչ մի բան չի եղել դուրը դենս բաց է եղել մենք դուրը բաց են ներս ենք մտել դուք լսեցիք այնտեղ մենք էլ բոլորս լսեցինք որ բնականը տունը գնել են ձեր հորաքրոջից այո ձեր լուսահոգի հոր քրոջից Ում տուն ուղևորվում եք հարցերին պարզաբանումներ ստանալու համար։ Հա, այդտեղ արիտից հետո ես գնացի Հորկուրանցից տուն։ Ինչ որ ճիշտ տունն է չէ, չգիտեի Հորկուրից տունը, հետաքրքրվելով ասենք հարցու փորձով, դես գնացի ես իրաց տունը կդա։ Մեր նկարանո խմբի հետ է եղել այս ամենը, տեսեք 15 տարի անց ինչպես է հորաքույրը դիմավորում եղբոր որդուն։ Եսօրվա դրության որ կուզես իմանաս, հələ այդ կան սաղ այդ մերելների պարկեին վրես է։ Հասկացար։ Մոյն թաղի, պավեն թաղի։ Ուրիգին է բաները ում չեն ները։ Հələ մեկի նսած է հորկուրը մեկի մասնակցություն չի։ Երազ, Արքու ջան, երազ, առաջինը քու աղբերը դե, դի։ Լավ է։ Ները մերը դե, իմ աղբերը նորի աղբերը դե։ Պարտականություն չկա։ Եղա ժառանգուկ երկու դաբոր արագի շիշե թողե տղա ջանը մի ընդ բուկեն տարածե գուզես քելեքեզի տամ արկնա հա ծախենքը դան ես ծախենք կնա քու հերդին ճունի դե ինչ է երկացել որ մի դու եգեն դեն ինչ գուզես քու հերեսը ոչ տեսել են ոչ խաբար են ոչ եկը ճանջեք հիմի այսօրվա օրը եգենես հայրը իրան պետք չէ եգել բանը տանը իրան պետք չէ հոտուն է գուզես ասես ջան դու ուշուն ես հայ հոգուդ մեռնիմ քու հերը տուն իր անունով ունի դեր դես դիկ այնա կկրվի ունի թե չունի չունի ոչ ինքն դեղ տուն ունի ոչ իր անունն ունի ոչ առանգություն ունի ոչ բան ունի խաչիկի տունն է խաչիկի աղջիկն է ես եմ եղավ ցալ ձեր հորաքույրը բնականաբար գրկախառության տեսարաններ չեն եղել ողջագուրվել չի եղել կարոտ չի եղել որևէ բան չի եղել ուսա չէ չէ ոչ մի բան էլ դես բաներ չի լավ ուսա գուցե եւ օրինաչափ է դուք երբեւ էս 15 տարիների ընթացքում երբ որ ձեր մայրը ենթադրենք սրտնեղած ձեր հորից վերցնում է երկու երեխաներին տեղափոխվում Վրաստանի Հանրապետություն կապ պահել եք ընտանիքի անդամների հետ։ Մենք յանի որ գնացինք 2003 թվականից Հայաստանից դուրս ենք գնել, մինչև մի այդ մոմենտները յանի հերախոս բանել չկաներ, է որ ասենք կապ պահված եղնեին։ Լավ, որ այդ 15 տարիների ընթացքում շփվել եք հոր հետ, այս կնոջ, հորաքրոջ հետ։ Չէ, չէ։ Ընդհանրապես ոչ մի բան, ոչ։ Իսկ իրենք իրենք իրանքել, իրանքել վաբչի։ Որովհետև պարոն Մուրադյան, բոլոր դեպքերում մայրը երկու մանկասակ երեխաների հետ կարելի ասել մի կերպ հասնում է իր բարեկամուհու մոտ։ Եվ այստեղ հայրական կողմը արդյոք այս նույն հորաքույրը իր եղբորը չի հորդորը երբևէ։ Ինչ եղան այդ երեխաները, մեր երեխաները, մեր արյունը, որովհետև անշարժ գույքի համար հորաքույրը ամբողջ կոկորտով բղավում է, բայց որ իր արյան մասին է խոսքը, իր եղբոր թեկուս հիշատակի մասն է խոսքը, ոչ մի ակնարկ չկա։ Բացի այդ մի լուրջ խնդիր ունենք մենք։ Հասարակությունը Ես իրավիճակում բոգի հասիատիրոջը ճիշտ չի ընտրում։ Հիմա արտակը այն կոպիտ ասեմ այն սուբյեկտը չէ, ում պետք է բողոք հայտնեիք։ Մակասակ երեխա։ Մոր կամքով լեկել է Հայաստանի Հանրապետությունը։ Հիմա եթե եկել, բնականաբար չի պահանջներ չի եղել, բա իմ սեփականությունն ուր է, ընդամենը եկել է իր հայրական տուն օջախը, որտեղ որ ապրել է։
ճշտել։ Եվ ընդհանրապես, իզդիս ձեզ խորհուրդ, արդյոք դուք հասցեն, եթե գիտեք այդ հասցե, կարող եք կադաստր մարմնին հարցում կատարել եւ իմանալ, թե ով է սեփականատերը եւ ինչ հիմքով։ Իսկ մնացած փաստաթղթերը փաստաբանները կարող են, խնդիր չկա, եթե դուք որոշում եք կայացնում, կարող եմ օժանդակել, աջակցել ձեզ։ Ընդհանրապես իմացեք ինչ հիմքով, որովհետեւ այստեղ մեծ հարցեր կա, ասում է ձեր հայրը ժառանգ չի, բայց ձեր հորաքույրն ասում է ես եմ ժառանգը։ Հորաքրոջից մեր նկարանող խումբը խնդրում է, որպեսզի փաստաթղթեր ցույց տա, հորաքույրն ասում է դրանք չկան եւ տալիս է պարզաբանում իր ունեցած ինֆորմացիայի եւ իր պնդումների համաձայն, որտեղից է տունը եւ ինչպես է ընտանիքը տիրապետել տանը։ Տունը ֆոնդի տուն է, սեպական տուն չէ։ Սեպականություն չէ դիք։ Ես օրինականացրել եմ, իմ մերս տվել են ձի կարգու կանոնով, ամեն ինչով օրինական սեպականաշան օրել եմ, ես ինչ բան եմ էր, հենց ման մեջից է, մայրի մեջից է առնել տունը։ Հմի տունը ես է տան է դե կապ չունիմ, տունը արդեն ուրիշի անոնով է, ուրիշի է։ Դե հմի ինքը սեպականաշան օրեց իրան ուժերով։ Հիմա ընձել բաները, բլի ես գումարը չեմ վերցրել։ Արդագին ես էլ գումարը մի չեմ կրնատա, որտեղ իրա հերը ժառանգություն ոչ ունի ընդեղ, ոչ իրան հերը իրան ժառանգություն է թողել, ոչ էլ բան է թողել։ Ես հակասություն նկատեցի իրականում, եթե սխալվում եմ, խնդրում եմ շտկեք։ Սկզբից հորաքույրը ձեր ասաց, որ մայրը սեփականաշնորել է, այսինքն ձեր տատին սեփականաշնորել է եւ տվել է իրեն։ Հետագայում ասում եմ, ես կապ չունեմ, այդ ովքեր որ գնել են, նրանք են սեպականաշնորել։ Իրոք, եթե խնդիր ունեք դուք հասկանալու ինչ է կատարվում այդ տան հետ եւ այդ տան պատմությունը փաստաթղթային իմանաք, ես պատրաստ եմ ձեզ օժանդակելու։ Շնորհակալություն։ Ակնհայտ է հորակ։ Պարոն Եգալյան, ես ընդհանրապես փոքրիկ հուշում ձեզ անում, այստեղ երկու տան մասին է խոսքը, որը այո, մեկը եղել է տատիկի տիրապետության տակ, մեր ունեցած ինֆորմացիան, մեր հետաքննության արդյունքները, եւ մյուսը այն տունը, որտեղ որ արտակը մտավ, մուտքը եղել է այո, այո, մեկը, այսինքն եղել է գլխավոր դուռ, եւ այդտեղից մտել են երկու տարբեր կողմեր, ճիշտ է՞։ Այո, երկու դուր է, երկու սենյակը մենք ենք ապրել, մեկ կողքից դուռնեկը բացվեր, տադիկս է ապրել այդտեղ, ցեք տադիկիս մոտավորապես կհիշեմ։ Իսկ հայրիկին։ Հիշում եմ, հա, հիշում եմ հայրիկիս, մի ես համել ուզեցա, որ եկել է մի հատ հետաքրքրվել, իմ ծնողս եղե, չէ՞, ոնց որ եղնի 15 տարի իրար հետ ապրել ենք, չէ՞, ընտանիք եք եղել մենք այդտեղ։ Ձեզ հետ հակրկրվել մի ադամ իմ հայրիկս ինչի համար է մահաց է, ոնց է եղե։ Բայց արդակ, եթե հայրդ ողջ լիներ, որ դու գայիր, կցանկանայիր նրան տեսնել։ 100%-ով գլխիս վրա տեղ ուներ։ Իր կամքով չի այս բաժանումը, այս միջանձնային հարաբերությունները դեռահաս է եղել արտակ։ Մի գուցե մայրը ինչ-որ պատմություն էլ պատմել է իրական կամ անիրական, բայց հորաքրոջ վարք այնքան բան է պատմում։ Ես շատ բան եմ տեսնում հորաքրոջ վարքի մեջ։ Տեսեք, մենք հիմա երկու կողմի մասնակիցներին էլ նույն դեպքի հնարավորություն չունենք լսելու, որովհետև երկուսն էլ լուսահոգի են, թե մայրը արտակի եւ թե հայրը, եւ ինֆորմացիան կարող ենք ստանալ միայն ինֆորմացիա կրողներից, մի դեպքում արտակը, մյուս դեպքում արտակի հորաքույրը, որը հոր մասին մեզ եւս մեկնաբանություններ տվեց, ինչ է եղել եւ ինչ էր նա ասում այդ մասին, փոքրիկ դադարից հետո դուք դա էլ կլսեք։ Օտար հողում ապրող Արտակը Վրաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալուց հետո առաջին որոշումը, որ կայացրեց, դա Հայաստան այցելելն էր։ Հոր հիշատակը եւ հոր տունը տեսնելը։ Ինչ ստացվեց արդյունքում, նա այսօր ստիպված է պատմել կիսաբաց լուսամուտների տաղավարում։ Մենք վերադառնում ենք։ Եկեք տեղափոխվենք եւս մեկ անգամ Գյումրի լսելու համար հորաքրոջը, նա ինչ էր պատմում ձեր հայրիկի մասին։ Ինքը պես դիտա է մոր հետ է լավ գնաց, ան 18 տարի հետո աննոր ես տեսել ենք, եկա ասաց տղա է, ում կճանջենք, ահա, հերը մեռավ ընգավտպես խմելու հետ, տա մեջ այդպես խմեց խեղտա մեռավ, ես խին սաղին, ես թաղի, նայի, էրի, դերի,
բաների եսոր ավորն է, հա, համի եգելը ինչ կուզ է, որ չի դեմ, համի եգելը հերը հիշե, շատ ուշ է հիշե ինկը հորը, իրա հերը շատ լավ մարտեղ է, աշխադող, չուլոշմի ենտավարվետեղ է, կարկին, ամեն ինչով, իրար ծերեկը տանեն, ինչ արեստավոր էր, ես շատ գիտեմ, ենք ավխեր խմելու հետ, խմելու սերուն էր, բանեղավ, լավ իվ կործանվավ, մեր տան ամենախելոք լավ, շնորկով երեխեն էր։ Ալկոհոլն է պատճառը եղել ձեր մայրիկի և հայրիկի բաժանության։ Ես մայրիկիս հետ ինչ որ ճիշտ է, շատ խորը չեմ խոսացել ես, ասենք մայրիկը սենցի չի ուզեց է պատմել ինչ որ գիտենալը կամ ինչ որ մի բան, ինչ որ դենց խնդիրներ եղել է, որ խմիշկի հետևից է ենք է, դրա համար էլ արդեն չի կարողացել մայրիկս տեղ մեկին հասկանան։ Իրականում ինչ է եղել, ձեր մայրիկի քույրն է այստեղ, այն քույրը, ով մնացել էր Հայաստանի Հանրապետությունում ու ապրում է Արմավիրի մարզում, Հեղինե Սուքյասյանը մեզ կպատմի մնացյալ մանրամասները։ Բարի երեկո, ի վերջո խմիչքն է եղել պատճառը, թե ուրիշ պատճառներ են եղել բաժանության։ Պատճառը խմիչքն է եղել, ինքը սպիտակ տենդ էր տանում վերջի երկու տարին իրենց բաժանման, անընդհատ անախորժ վիճակ է եղել, անախորժ մթնոլորտ, քրոջս ճնշել է, ամեն օր ասենք ծեծ է եղել, խոչընդոտներ են եղել, չի կարողացել մինչև վերջ պայքարի այդ ամենից։ Այսինքն ձեր քույրը փախել է, ոնց հասկանում եք։ Կարելի է այդպես էլ համարել հրաճան, քանի որ երեխան նոր ծնվել է, փոքր է եղել, բալուլը ձեռքը ամեն անգամ չի կարողացել տնից դուրս փախչի, անընդհատ ծեծ եղել, միշտ ուժ է գործադրել քրոջս նկատմամբ, ինքը ստիպված երեխային վերցրել է, քրոջս տղայի հետ գնացել են Վրաստան, այնտեղ են մնացել մեծ քրոջս մոտ։ Իսկ ինչու է պարտադիր Հայաստանի Հանրապետության տարածքը լքելը, այսինքն ինչի էր այդ աստիճան ծայրահեղության գնացել, վտանգ էր սպառնում, նախորդում էր հեռու ավելի լինել։ Վտանգը այն եղել, որ ասենք ինքը միշտ ասել է, ընձի պետ չեք, քուրս միշտ ուզեցել է իրան տանի հիվանդանոց, չի գնացել հիվանդանոց, ասել է ընձի պետ չի, ոչ մեկդ ինձ պետ չեք, միշտ անհաշտ են եղել։ Հարցը հետևյալն է, ինչու չեկավ ձեր տուն կամ մյուս բարեկամի այլ Հայաստանի Հանրապետություն լքեց։ Մեր տուն չգալու պատճառը նա է եղել, որ գալուց առաջ ինքը զանգեց, ես կեսարիս հետ հիվանդանոցում էի, կեսարիս օպերացիա էին անում ու ինձ ոչ մի բան չասեց, ինքը իմացել է, որ ես հիվանդանոցում եմ, կեսարիս եմ խնամում, ոչ մի բան չի ասել, ինքը միշտ ամեն ինչ թաքցրել է, չի բարձրաձայն է և որոշել է, ավելի լավ է մեծ քրոջս օգնությանը դիմի, ինչքան հեռու, այնքան լավ։ Ու հետո ամուսինը զանգահարել է հարևաններին, մոտ հարևաններ է ունեցել, նրանք ասել են տեղեկություն չունենք, հետո իրանք տեղեկություն չեն ունեցել, մինչև վերջ, ես իմ ամուսնու հետ գնացել եմ մեկ ամիս հետո իմ փեսայի տունը, մեզինես չի առել, ասել է, որ իմ հետ ոչ մի գործ չունեք, ես տեղեկություն չունեմ ձեր քրոջից, քրոջ երեխաներից։ Այսինքն պեսան չուզեցել իմանա որտեղ է։ Չի ուզեցել իմանա որտեղ է և ոտքը պահել էր դրանը, չէր ուզում մենք ներս մտնենք։ Դրանից հետո էլ ոչ մի դեպքում չի հետաքրքրվել։ Գնացել ենք 5-6 անգամ մենք գնացել ենք, ինքը չի հետաքրքրվել, ես իմ ամուսնու հետ գնացել եմ, դուռը փակ է եղել, պադուանն է խփել ամուսինս, ես դուռը, ինքը ասել է, բաջո, իմ հետ գործ չունեք, ինձ մի կան հանգստացնի, ես իրանց տեսնել չեմ ուզում, ես ուզում եմ մենակ ապրեմ, վերջի անգամ էլ, որ գնացինք, ոտքով պահել էր դուռը, ես չգիտեմ, ներսը մարդ կար չկար, ինքը չուզեցավ, մենք առաջ ներս գնայինք, ասեց, որ ես էլ ոչ մեկը չունեմ, ոչ մի հարազատ չունեմ, ձեզ էլ խնդրում եմ, ոնց մենք լավ ենք եղել, հիշեք, որ դա անցյալում է, ես էլ ձեր համար գոյություն չունեմ։ Տիկին Սվետլանան շարունակում էր պատմությունը, ինչպես դուք հիմա պնդեցիք պատճառները, որոնք են եղել բաժանության, Սվետլանան իր պատճառներն էր առաջ բերում և դրանք բնականաբար կապ ունեին ձեր քրոջ հետ, ոչ թե եղբոր նրա։ Ես այդպես շփում չունեմ ունեցել ցավը տանում իրա հետ, բաբշե, իմ մերս ապրել է այս դուռը, տելևիզորի տեղներ էլ է իրանց դուռը, ոչ դուրը բացել է միադը, ոչ հորս է նայի, ոչ մորս է նայի, իրանք իրանց առանձին ապրել են,
Ես եմ ճաշը տարել, հացը տարել, ամեն ինչը լտարել եմ, իր հերն է հետը եկել ապրել է։ Դե իմ աղբերս դուսոր էր, ոնց որ ուրիշ բաների մեջ են գան բարոյական մեկներ, իր ասելով, այդ աղջիկ մեր ունեցել, այդ աղջիկն է իրանից չէր։ Աղբերս դուսոր էր, առավ գնաց, ինքն էլ հետև են ընկավ գնաց։ Ենդ խեղջ աղբերս ոչ իրանց անունը լսել կուզեր, ոչ իրա կնգալ անունը կուզեր, խայդարագերասաղ թաղում մեկ, ոչ էլ իրա անունը կուզեր լսել, որբես տղա որ սեր տղա ունիմ։ Հմ իմ աղբերս սաղեղն էր, ինքը կար, իմ աղբերս չեր ընդունել իրան։ Ես հորաքրոջ ոչ մի խոսքին չհավատացի Արտակ, խնդրում եմ, համարի չես լսել, արյունդ մաքուր պահի։ Ես մորաքրոջը տեսնելով հավատում եմ, ինչ լուսավոր մայրիկ եք ունեցել, նման հայրական կողմ, հայրական բարեկամներ, նու իրենց հետ չես մեծացել, պետք էլ չի, բայց ուշագրավ պետք է լինել լուսավոր պահել մայրիկի հիշատակը։ Որովհետև այնպիսին ինչպիսին որ դու ես, պարոն Եգանյանը շատ լավ խոսք ասեց, մոր դաստիարակությունն է, դու եկել ես, ոչ փնովում ես, ոչ բան ես պահանջում և մի հատ ստանում ես սևացում մայրիկի հիշատակին։ Ես ավելի շատ զայրացա հորաքրոջ այս խոսքի վրա, չնայած որպես կերպար էլ չի փայլում ու իր մի խոսքն է հենց իր դեմ։ Իմ եղբայրը մեր տան ամենալավ անդամն էր, բնականաբար այս ֆոնի վրա մարդը, ով ուներ սպիտակ տեմդ և ով խեղտվում է խմելուց ու լավագույնն է, չգիտեմ Արտակ, հիշողությունը այդ վերականգնիր, բայց քեզ պահիր ավելի հեռու մաքուր այս ամենից։ Մայրամ ջան, բայց կարծում եմ հորաքույրը նույնպես ուժողի կարգավիճակում է, ոչ թե նրա համար, որ ինքը ինչ-որ մի, չգիտեմ, մենակ այն կորուստները, որ ունեցել է և այդ իրավիճակը, սկսած կորուստ ապրող մարդ է քնչարչելի, հարգելներս չէ, եկեք մի անգամից հատ մի անշանը չանեք, չգիտեմ քանի հազար դոլար է այդ տանից աշխատել, բայց ծախված հոգի է մարդկանց մասին, գործողությունը կատարվում են մարդկանց շրջանակում, ովքեր որ այլևս չկան, նշանակում է այդքանով արդեն հորաքույրը հիմա ինչ էլ որ ասում է կներեք, բայց անիմաստ է, որովհետև կոնկրետ Արտակի համար ոչ տաք է, ոչ սառը։ Բայց այս տղան չի եկել է Հայաստանի Հանրապետություն տուն պահանջելու, ամբողջ խնդիրը դա է, դա գնացել էր տեսնելու հայրական տունը։ Հարցանկել է Արտակին, Արտակ, որ հորաքույրը քեզ տեսա, որ այսքան ասումա եղբորս թաղեցի, արեցի, քեզ որ տեսավ առաջի բառը, ասաց, ես հարցը տամ, դու ասա այո կամ ոչ, վայ եղբորս տղան այեք է, ինչ նման ես, ոնց ես մեծացել, արի մի հատ համբուր եմ կարոտը սառնեմ։ Բայց ինքը ասաց, 15 տարի է ես Վրաստանում եմ ապրում, ընդեղ շատ տեղեր եմ գնաց, ասենք մեր հայերն էլ են ապրում, չէ՞ ընդեղ ախրքելակ, դե դեղաներ։ Առաջ անգամն էր ես, որ հայ ազգի, հայ ընտանիքի մեջ եմ մտնում, ու մի բաժակ ինձ սուրճ չի տալիս, ու տեմբոլի իմ հորկուրս։ Բայց ճանաչես, չէ՞ գոնե։ Ճանաչես, ոչ չճանաչես։ Ասենք դա չի, որ դու ներկայացնաս։ Ոչ չէ, բայց ասես, չէ՞ 15 տարի է անցել, ես չեմ ճանաչում։ Ուրիշ ոչ մի բան էլ չի ասել։ Հենց հետո սկսվավ էս մեր հանգամանքը։ Արտակ, ինքը վախում է, որ դու կվերականգնես քո իրավունքը ժառանգականության համար։ Արտակ, դες պետք է իրականում է տունը։ Պետք է իրականում։ Այդ տունը ինձ պետք չէ։ Ես հորաքրոջ կերպարը երբ որ տեսա, մտածում եմ, որ հորաքույրը, ես էլ եմ հորաքույր, ես պատկերացնում եմ, որ իմ եղբոր որդուն տեսած չլինեի այդքան տարիներ, ես կարող անգնեի նրա չոքերը, այդ կարոտից ու այդ ամեն ինչից, բայց այստեղ հորաքույրը երևինքը կդիտի ես հաղորդումը, ցավում եմ, որ մեր հայ իրականության մեջ կա նման կնոջ կերպար, որ իր եղբայրը չկա ու մասին խոսում է, որ շատ լավն է եղել, բայց լավ եղբոր որդին է, որին դուք ամակ չեք տվել, որին չեք պայել, չեք իմացել, այդ 15 տարի սոված ա եղել, կուշտ ա եղել, հիմա եկել է մի հատ գրկեր, արժեր այդ կարոտը, այդ ջիգյարը 3000 դոլարով դու վաճառ էիր, տիկին ջան։ Մեզ համար մի քիչ էր սարսափելի էր, որովհետև ներքին խոհանոցային խոսակցությունների ժամանակ Արտակը նաև հետաքրքրվում էր մի շատ պարզ մարդկային բանով, որտեղ է հոր շիրիմը գտնվում, Արտակ, ձեզ ինչ պատասխան տվեցին, ես չեմ ուզում ասել։ Ինձ ասես, որ կնա կդի, ես իրան հարց տվեցի, հորս եթե թաղել ես, եթե մահացել է, խնդրում եմ, էշտանք, ծաղի գարնիմ, պսա գարնիմ, ինչ որ պետք, էշտանք հորս կերզման, ինձ ցույց տուր, ասես թե կնա կդի, ես էցի լմյադմ ինձ սա լեննական քաղաքում քանի հատ գերեզմանոց կա, ես քանի օր մանկ
Քարգավեր ընտրած, չագավեր ընտրած։ Ձի ուրտեղ ես գտնիմ, վեշտ ասիշ պիտի նայես, մենակ սև հող է։ Ինչ է սև հող, եթե 5000 դոլար ծախսել ես, աղում ես էրե։ Այդ ինչի վերեն մենակ սև հող։ Ես շատ կուզենայի, որ ասենք հորս գերեզմանը տեսնեի, էլի վաճեր եղնի։ Ինչ որ մի գործողություն կանեի, կբերե միադեմ քարե լեղներ վրան կքաշեի, որ անուն ազգանունը վրան կքաշեի։ Գերեզմանը տունը ասեց արդյոք որտեղ է, որտեղ է թաղված։ Չգիտեմ տեղը, ոչ մի բան է չասեց։ Մեքենայով կանգնած ենք, ասեցի ոչ ոք տնից կտանեմ մեքենայով։ Ցույց տուր, ծաղի գառնիմ, պսակ գառնիմ, ցույց տուր, եշտան քորս գերեզմանը ինձ ցույց տուր։ Սավկանակը դի Ես ուտեղ ես գտնում եմ։ Գնա ձեր բարեկամների մեջ։ Ուրիշ բարեկամ չունեք, որ ավելի adekvat կլինի կարողանա ճանաչում։ Ոչ մեկինը չեմ ճանաչում, չկա։ Իմ տղայի հետ է, փոքր տղայիս հետ է գնացը, ինքը շատ կոբիդ է խոսած է եղբոր ոշտու հետ, ասել է 15 տարի կորել է, չկա, հիմա ինչի էս եկե, ասել է եկել եմ, որպեսի գտնեմ իմ հոր տան կարոտը առնեմ, հորս գերեզմանը տեսնեմ, կարոտս առնեմ, ասել եմ։ Ես հորաշոց վերաբերմունքը հասկանում եմ։ Ոչ գերեզման, սա արտացոլումն է, հայլապատկերը, ինչպես վերաբերվել է հարսին, այնպես է վերաբերվում է հիմա, անցալում է այդպես հարսի երեխային, ճիշտ է, ոչ թե որդու, ինչպես դուք եք ասում։ Բայց նաև հորաքրոջ վախը, որեն իր առաջի խոսքից կա, նա վախենում է արտակին մոտ թողնել, որ ամբողջ ճշմարտությունը կբացահայտվի, որովհետև միգուցե արտակը չուզենա թեմայի մեջ ավելի խորը գնալ, բայց ես զգում եմ, վստահություն եմ ուզում հայտնել, որ այստեղ ապօրինության մի շղթա կա։ Այսօր գերեզմանը կգնան վաղը հաց կուտեն, մյուսօր սուրճ կխմեն ու շատ բան կբացահայտվի։ Բայց հիմա արտակ արդեն ասաց, չէ՞, որ այս տանից հորաքրոջի առավել ոչ ոնց կարելի է, ես ուղղակի դա չեմ հասկանում, հա, ոնց կարելի է որդուն, ով հետաքրքրված է սեփական հոր գերեզմանին, շիրիմին գնալուն, ասել գնա գտի եւ Բայց ու չտեսակ նա ինչ արհամարանքով էր խոսում իր եղբոր մահվան մասին։ Ոն ընդեղ կար սրբություն կամ հարազատություն, ես մաստեղ ընկավ խեղտվեց մեռավ։ Եթե նա խոսում է իր երկու մասին, մենք կարող ենք օրինակ ենթադրել, որ այդ կինը չկա եւ ամեն դեպքում այդպիսի իրադարձությունների համար միևնույնն է պատասխանատու են նրանք, ովքեր որ իրենց քաղաքացիներին պետք է վերջին ճանապարհ ուղեկցեն, այդ թվում նաեւ հուղարկավոր են։ Եվ եկեք դիցուկ պատկերացնենք, որ այդ կինը չկա, ընդհանրապես մոռանանք նրա մասին, որովհետեւ նա անգամ արժանի էլ չի, որպեսզի նա որպես հարազատ ընկալեն, գուցե նա շատ արժանի քաղաքացի է, մի հիանալի հարևան, բայց այս համատեքստում նրան այլևս դիտարկել պետք չէ եւ բոլոր խնդիրները պետք է համայնքի հետ լուծել։ Այդ թվում ճշտել, թե ինչպիսի ճակատագիր ունի, բնավ նյութը չէ խնդիր, այլ հայրական օջախը, որովհետև իսկապես կարող են ունենալ տերեր եւ մարդը մի օր 20 տարի անց վերադառնա, ասի, ուզում եմ մանկությանս տունը տեսնել, եւ յուրաքանչյուր քաղաքացի ունի դա այդ բարոյական իրավունքը, եւ չեմ կարծում, թե անգամ նոր տերերը կարող են դիմադրել։ Եվ երկրորդը, յուրաքանչյուր մարդ իրավունք ունի սեփական հարազատների ճակատագրին ծանոթանալու եւ այս պարագայում նույնպես համայնքի միջոցով ճշտելու հոր հուղակավորման կոնկրետ տեղը եւ կարողանալու առաջին ուղակի ազգակցի իրավունքով տիրապետելու այդ տեղին, խնամելու եւ մնացած այլ տարբեր բաներ։ Դա ձեր հարց է իրականում, հայրություն ճանաչել է ձեր հայրը։ Արտակին, հա։ Հայրություն արտակին ճանաչել է, բայց դստերը ոչ։ Ոչ։ Դստերը ոչ, արտակին հայրություն ճանաչել է։ Որովհետեւ կասկածներ է ունեցել, ճիշտ էր ասում հորաքույրը։ Ոչ, հորաքույրը բնավ, թող հորաքույրը բարի լիներ, գարեստեղ իմ աշկերի մեջ նայել, վադաբան էր Հրաչ ջան, հորաքույրը ինչ որ ասում է, շատ սուտ է ասում։ Էսի ես նրա համար չեմ ասում, որ իմ քուրն է, իմ համար տհաճ է այդ ամեն ինչը լսել, ոչ։ Ինքը լավ ամուսին է եղել քրոջս համար, իմ փեսան։ Քուրս լավ հարս է եղել իր հորն ու մոր համար։ Ես երբ գնացել եմ իրենց տուն, առաջինը ներս եմ մտել տատիկ-պապիկի տունը, հոր մոր տունը, հետո ներս եմ մտել իմ քրոջ եւ փեսայի տունը։ Շատ լավ բարեկամներ ենք եղել, ընդամենը 15 տարի։ Իրանք էլ մեր տուն հաջախագի գնացել են, եկել են, մնացել են, հանգստացել են։ Իմ քրոջը փեսային Ռուսաստան իր օղորմածիկ տեղն էլ է կանչել։ Իրանք էլ են գնաց են մնացել ընդեղ, բոլորն էլ շատ սիրալի են եղել, հարգել են ու իմ քուրն էլ հարգվել է, բայց այդ վերջի երկու տարին, որ արդեն ինքը անցել էր ալկոհոլին, չէր գնում հիվանդանոց, քուրս անընդհատ ստիպում էր, որ Լևոն ջան, ամեն ինչի դեմը կարող ենք պայքարենք, բուժում կա, ինքը չէր գնում, խուսափում էր ու իրան խեղտում էր այդ արաղի մեջ։ Իրանց բաժանության հիմնական պատճառը դա է եղել։ Ինչն է խանգարում Մարինեին արտակի քրոջը լինել եղբոր կողքին Հայաստանում,
Եվ որտեղ մեծացան Վրաստանի տարածքում այս երիտասարդները, մենք կիմանանք դադարից հետո։ Մեր նկարահանումների ժամանակ ձեր քույրը Վրաստանի Հանրապետությունում էր գտնվում, այն գյուղում, որտեղ մեծացել եք։ Եվ միայն տեսազանգի շնորհիվ եք դուք կարողանում շփվել, մեր ներկայությամբ էլ հերթական զանգներ։ Մագուստան, ի՞նչ կինես, լավ ես։ Հա։ Դու կուզես Հայաստան գաս։ Հա։ Հա։ Այ մագուստեր, նեստիր Ermastana ջալա։ Ես հարց տվեցի, թե ինչի համար կուզես Հայաստան գաս։ Մաստան մեմորի ծախսեր, օրի Նախան ստիրամ որը կյանքը ծոխ ստիրամ։ Մոշկուրիս եմ ուզում, դեղ կալը շատ եմ ուզում։ Պատասխանը։ Դեր սան որա ջունն խոշ չեցիր մը, նա թարսան որդա, յախշի özünü hissedirsən mi? Որտա մը։ Ամա Որտա մամա մը դո։ Որտա մամա մը դո, օրտա բրիստիրամ, հոսորի։ Քսեմ մամաս մահացավ, դրա համար է նեմի կուզեմ ստեղնանամ, բայց կուզեմ որ շատ Հայաստան եղնեմ։ Ինչ լեզվով եք շփվում ու թարգում։ Ադրբեջաներեն։ Ինչու՞։ Ադրբեջանի գյուղում եմ ապրում ես 15 տարի։ Մորկուրս այն ժամանակ Ադրբեջանի հետ եմ ուսնացված, 15 տարի այնտեղ եմ ապրում։ Յանեմ ադրբեջաների մեջ էի, հայ չկա, մենակ ես եմ։ Մեկ է մորկուրս է, որ ամուսնացվել է։ Ասենք առավոտն էլ որա տնից դուրս գելն է ադրբեջանցիկ է, հյուրգունն էլ որա ներս կմտնի է, ասենք ադրբեջանական գյուղ է եղել։ Դուք հայերեն խոսում եք, քույրը ինչի՞ չէր խոսում հայերեն։ Դուք ոնց հրաչյան, քույրս փոքր է, ասենք մարիգս, ես որա տունը խոսանք, չէ հայերեն, ասենք 10 րոպե երեխոյի դուրը հայերեն կխոսանք, դուրս ելնեն ինչ-որ մեկ իմ հետ շփում կունենար, արդեն ադրբեջաներեն կխոսար։ Դե սկզբից խոսածածը արդեն կմոռանար, չէր պատկերացնի էլի որ լեզվում մինչև վերջ կարելի է խոսալ։ Դպրոցն էլ էր, հա, արտակ, դպրոցն էլ էր քույրիկը։ Դպրոց չի գնաց, այնտեղ չթույլատրեցին դպրոցը իշտալու համար, փաստաթուղթներ է դրա համար։ Բավականին։ Այնտեղ չէ ժամանակն է որ դուք գաք հայրենիք։ Շատ է էլ այնտեղ օրենքը, ես մի քանի անգամ գնացի դիմում, խնդրեցի որ եթե կարելի է իր անուն ազգանունը չգրեք, կան նստիս ենք դեղ տարսի ժամանակ։ Այսինքն միջնակարգ կրթություն չի ստացել։ Չէ, չէ, չէ։ Գրել կարդալ չգիտի։ Շամի տան մեջ մամաս իշկան որա սովործրել է այդ եղը, ասենք խաշվել է, եսկոմ է այդ եղը, թե չէ դպրոս չի գնաց։ Վրացերեն խոսում է։ Ադրբեջաներեն են խոսում մենակ։ Մի միայն։ Այո։ Սարսափելի է, հա, պատմությունը կարծեսն ու այսօր տղայի նպատակը մեկն է։ Իմ ամենաշատ ուզածս ծիզանից ամենաշատ խնդրանքս այն է որ ուզենայի քուրիկիս բերեի Հայաստան։ Ամենաշատ ուզածս այդ էր։ Ոչ եւ նորմալ ցանկություն եւ ես երևի եմ բացառիկ դեպքերից է որ քուրիս ընդեր բառը որը որտա հաճություն առաջացնում մեղադրանք չի։ Գդոր հացել օրատա այդ դիգել չեմ ուզում։ Մորակուրը առանձին ընտանիքի արդեն քուրիկ ում հետ է հիմա մնացել այնտեղ 10։ Մորկուրիս մոտ է։ Մորակուրիս մոտ եմ թողել, հա, այնտեղ աբահով է, յանի այնտեղ կմնա։ Դուք փորձել եք Վրաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանին դիմել։ Չէ, այնտեղ չեմ եղել։ Իսկ ինչու՞։ Չգիտեմ, չեմ գնացի։ Դուք փաստաթղթերը փոփոխելու խնդիր չի եղել, այսինքն ուղիղ ասեմ, կեղծել եք որը փաստաթուղթ։ Ձեր Բայց քույրիկի մասին չէ որ իրենք չեն ունեցել անգամ փաստաթղթեր երկրի համար։ Ոչ, քույրիկի ծննդյան վկայականը։ Ոչ մի բան չունի։ Նույն ազգանով անով մնում է։ Չկա, չգիտեմ, չկան է։ Եթե երեխան ծնվել է Հայաստանի Հանրապետությունում, ո՞նց չունի ծննդյան։ Չունի։ 40 տարեկան գնացել են պարոն Եղանյանը։ Հա, 40-ը մինչև երեխան չի եղել, տանն է ծնվել երեխան։ Տանն է ծնվել, տանն է ծննդաբերել, հիվանդանոց չեն տարել ու ինքը 40-ի մեջ բալուլ քրոջս հետ գնացել են։ Չունի ոչ մի փաստաթուղթ չունի։ Ես քոնկրետ խնդիր եմ տեսնում կոնկրետ, որը որ միշտ եւ եղել ազգային փոքրամասնությունների հետ կապված Վրաստանի Հանրապետությունում։
Եվ իհարկե չեք պատկերացնի, բայց ավելի շատ Ադրբեջանի փոքրամասնությունն է այդտեղ դժում, քան հայկական, որովհետև հայերը ավելի կոմպակտ եւ ավելի արագ են այնտեղ զարգացել եւ գոցեգունը պահպանել ինչ որ ճապ ինքնություն։ Զարմանալի չէ ամենևին եւ որևէ առավել եւս վրացական լեզվի չտիրապետելը բոլոր ազգային փոքրամասնությունների կողմից եւ այն, որ Վրաստանի Հանրապետությունում կարող են լինել երեխաները առանց փաստաթղթերի ընդ որում երկարաժամկետ, նույնպես զարմանալի չէ, ինչպես եղել է նաեւ մեր երկրի օրինակով։ Այլ խնդիր է, որ քաղաքացիների նկատմամբ նման պատասխանատվությունն ու պարտականությունները հիմա պետք է դիտարկել բոլորովին այլ տեսանկյունից, ինչ կարող է անել Հայաստանի Հանրապետությունը ազգությամբ հայ իր ժամանակին իրենց հողում, իր ծնողում ծնված երեխաների հետ։ Բայց ազգությամբ հայն էլ մենք ընդամենը հիմք կարող ենք ընդունել արտակի ասածը, որևէ փաստաթուղթ դա հերքող կամ ապացուցող չկա, պարոն Եգանյան, որն է իրավական կարգավորումը սրա։ Իրավական առումով ցանր իրավիճակ է, եթե ինչ որ մի բան հաստատվես, դա հաստատվելու է վրացական հողում, այսինքն Վրաստանի Հանրապետության տարածքում, եւ գործելու է Վրաստանի Հանրապետության օրենքը։ Այսինքն դատական կարգով պետք է հաստատվի գրանցման ծննդյան փաստը կոնկրետ անուն, ազգանունով, ազգությամբ։ Միայն այդ դեպքում, այդ վճռի գոյության պայմաններում կարող է հաստատվել ազգությունը եւ դրա հիման վրա կատարվի գրանցում, բայց դա եւս շատ բարդ խնդրահարույց խնդիր է, որովհետեւ դա դրա ապացուցողական կազմը բոլորը վկայությունների մասին է խոսում։ Վկայություններ տվողները ովքեր պիտի լինեն։ Վկայություններ տվողները Հայաստանի Հանրապետության տարածքում ապրող մարդիկ, ովքեր որ ականատես են եղել։ Այո, ովքեր որ ականատես են եղել, ովքեր կարող են որոշակի ապացույց փաստ ներկայացնել ծննդյան վերաբերյալ։ Խոսքը միայն բանավոր ինչի ներ վերաբերում։ Ամեն ինչ կարող է լինել, ամեն ինչ կարող է լինել, նույնիսկ բժշկին որոշակի գանգատով դիմելու հանգամանքը կարող է որոշակի փաստ։ Կարելի է դիտարկել նաև ԴՆԹ-ը։ ԴՆԹ-ը տեսակը որպես ապացույց ազգակցական կապը կհաստատի եւ եւս առանձին ապացույց կարող է լինել, բայց դա գործելու է Վրաստանի Հանրապետության օրենքներով։ Արտակ, դուք ունեք ծննդական Հայաստանի Հանրապետության։ Այո։ Արտակը ծնվել է ծննդատանը։ Այո, Հայաստանի Հանրապետ։ Իսկ ո՞րն է եղել պատճառը, որ մայրն ծնվել է տանը։ Ինչու ծննդատուն չեն գնացել։ Չգիտեմ, չեմ իմանում իրենց խնդիրը։ Ավելի վատ առողջ չէ եղել, պայմանները, որովհետև ասիք վերջի երկու տարում է, չէ՞, տարապես սպիտակ տենդով։ Այս վատարացումը։ Պարոն Եգանյան, իսկ պարզապես տարբերակ, որ աղջիկը գա եւ Հայաստանի Հանրապետությունից խնդրի քաղաքացիություն առանց ապացուցելու իր հայ լինելու հանգամանքը։ Ինչպես։ Չէ, դե հիմա տեսեք, պարոն Մուրադյան, եթե գալիս ան մեկը ուղղակի եւ ադրբեջանը խնդրում է իրան տալ այն փաստաթուղթ, մի քիչ նաեւ այլ բարդությունների առաջ կա։ Չէ, նախև առաջ մենք խնդիր ունենք անձի հետ, ով դիմում է որպես Պողոս Պողոսյան։ Դա գոնե պետք է ապացուցվի։ Այստեղ մենք խնդիր ունենք, դուք ձեր ընդեղի ազնագիր ունեք դուք։ Հա, Վրաստանի ազնագիր։ Անուն ազգանունը հայկական ազգանունը դա։ Այո։ Այսինքն չեք փոխել։ Չէ, չէ, ես էլ իմ ծննդականս։ Ինչ կարողանա աղջիկը լինի Վրաստանի քաղաքացի, այսինքն գոնե ձևակերպեն որպես Վրաստանի քաղաքացի եւ ինքը գա Հայաստանում հրաժարվի քաղաքացիություն։ Բացարձակ խնդիր չի, այդ անձնավորությունը որևէ փաստաթուղթ չունի։ Դրա մասին է, իսկ դա կարող է լուծվել միայն Վրաստանի Հանրապետության օրենքներով։ Ընդեղ ես Վրաստանում այդ փաստաթուղթս հանելու ժամանակ ընդեղ հարևանները մի 3-4 հոգի տարա ստորագրություն տվեցին, որ հա իրոքից 15 տարի է ստեղ է ապրում այս մարդը։ Իմ միլիցայությունից ինձ թուղթուզեցին, ցենք ինչ որ մեկը, ցենք հարգելի արտակ, դուք բազային փաստաթուղթ ունեք, ծնունդը հաստատող, ձեր անուն ազգանունը, ձեր ազգությունը հաստատող փաստաթուղթ ունեք, ծննդյան վկայական, ձեր քույրը ոչինչ չունի։ Հա, ինքը չունի։ Դրա մասին է խնդիրը։ Իսկ այսքան ժամանակ որևէ մարմին դիմելու, չէ, ոչ թե քայլ դիմել, այլ թեկուզ պրիմիտիվ բժշկի գնալու կամ ինչ-որ անհրաժեշտություն չի եղել, որ քրոջից ինչ-որ փաստաթուղթ պահանջվի։ Չէ, հələ դες բանես չի եղել։ Փարքաստով որ առողջ է եղել, ես ամենից չի եղել։ Գիտեք, այս քաղաքացիության խնդիրը արդեն երկրորդայինն է, որովհետև մենք նախև առաջ պետք է հասկանանք, ինչպես է ստացվում, որ մի երկրում
այն էլ որոշակի համայնքում մեկը կարող է ապրել մինչև 15 տարեկան եւ չունենալ ոչ ծննդով գրանցվածություն եւ ոչ էլ ապրելու վայրով։ Սա ոչ միայն վտանգավոր իրավիճակ է, այլ նաեւ ցույց է տալիս, որ Վրաստանը նույնպես խիստ երկիր համարվել չի կարող եւ այնտեղ նույնպես անկարգությունը բացարձակ օրինաչափ է։ Այստեղ մի ուրիշ խնդիր կա, սուբյեկտայնության հարց կա։ Արտակը պետք է իր անունից գործի։ Ո՞ւմ անունից գործի։ Երևի թե դիմեք խնամակալության հարցը բարձրացրեք, որպեսզի դրանից գործընթացը սկսի։ Այն որ արտակի այդ ազգակցական կապը կարա միանշանակ հաստատվի ԴՆԹ փորձակնության տարբերակով, դա արդեն որոշակի կոնկրետ ապացույց է։ Մնացածը դա կարող է լինել լուսանկարը, կարող է լինել տեսագրությունները, կապը, իսկ ձեր ասած վկայությունները, եթե նույն հարևանները վկայություն տան, որ ամեն ապացույց, որը որոշակիորեն հաստատում է արտակի հետ ազգակցական կապը, դա կարաբերի նրան, որպեսզի այդ անձնավորության ծննդյան գրանցման փաստը հաստատի Վրաստանում, եւ դրանից հետո Վրաստանի քաղաքացիություն ստանալուց հետո որպես հայ ազգի ներկայացուցիչ կարող է երկրորդ քաղաքացիությունը ակնկալել Հայաստանից։ Այսինքն ցանկացած դեպքում ինչ արվում է, հիմքը պիտի արտակ դրվի Վրաստանի Հանրապետությունում եւ Վրաստանի Հանրապետության օրենսդրությանը համապատասխան։ Եվ միայն դրանից հետո համապատասխան որոշումը ստանալուց հետո Հայաստանում հնարավոր է ծավալել գործունեությունը, ինչպես արդեն պարոն Եգանյանը բացատրեց։ Որքան էլ որ դա երկար եւ դժվար process թվա, տարբերակը միայն ցավոք սրտի, բայց դա է։ Բայց մենք ձեզ սպասում ենք Հայաստանի Հանրապետության հողում, անկախ գործընթացի ընթացքից, դժվարություններից։ Ես կարծում եմ, որ ինչքան էլ դժվար լինի, դա քեզ արտակ կհաջողվի։ Գնա ու սկսի, որովհետև իմացի նորից եմ կրկնում, մենք ձեզ այստեղ սպասում ենք, ու նաև պատրաստ ենք մուտք գործելուն պես մեր երկիր, քույրիկի հայերեն լեզվով զբաղվել։ Դա իմ ինքնասիրության եւ մի հայ աղջիկ, որ կխոսի հայերեն, ինձ համար դրանից առավել մեծ հաղթանակ չի լինի։ Արտակ ջան, ասեմ, որ իրականում նաեւ պետք է մենք քեզ օգնենք, մենք վատ հորաքույր կամ լավ հորեղբար չենք լինի, բայց շատ լավ աղբեր, շատ լավ ընկեր կլինենք քեզ։ Ու ասեմ, որ առաջին իսկ առաքելությունն եմ վերցնում, որպեսզի անպայման դու ինձ հետ գտնես քո հոր գերեզմանը։ Եվ անպայման այն զգացողությունները, որը որ դու ունես, այն ապրումները, որը որ դու ունես, այն ցանկությունը, որը որ դու ունես, ցանկանում եմ, որպեսզի դու դրանք իրականացնես։ Եվ վստահ եմ, որ կանենք իրարը։ Շնորհակալություն։ Ես մորաքրուչն եմ ուզում հարցս ուղղել։ Իսկ մի գուցե ձեր քույրը ոչ թե տանն է ծննդաբերել, այլ հենց հիվանդանոցում։ Մի հատ դա ճշտեք, որտեղ եթե նա հիվանդանոցում է ծննդաբերել, կարող եք ծննդյան վկայականը հանել հենց հիվանդանոցի տվյալներով։ Մի գուցե ունեցել ընդեղ ու փախել է հիվանդանոցից, որ ամուսինը չի տվել հայրության իրավունք։ Դա ճշտեք, որտեղ դա եթե եղավ, ավելի հեշտ կլինի ստեղ ծննդյան վկայական հանելը։ Վստահ եք, եկեք այսպես հասկանանք, որտեղ տանն է ծնվել։ Ինչ որ կեղծիկ կա, տանը չի ծննդաբերել, այն 2003 թիվ այդ թիվը չի, որ տանը ծննդաբերել։ Իսկ դուք ասելով եք հայտարարում։ Քրոջս ասելով։ Քուրս է ասել։ Տանուցում է ունեցել։ Չէ, միանշանակ ես տիկի մանուշակ հետ համաձայն եմ։ Դուք հայտ, այսինքն դուք փաստի վերաբերյալ վերջնական վստահ չեք։ Վերջնական տեղեկություն չունեմ, քանի որ ես ինքս հիվանդանոցում եմ եղել։ Որտեղ եթե հիվանդանոցում ա ծնվել, կարելի է ծննդյան վկայական հանել, այնտեղ գրանցված ա հիվանդանոցում։ Ուրեմն նախ եւ առաջ դիմում եք տեղում Գյումրու բժշկական ծննդաբերական հաստատություն։ Այդ այս երեխի դնա վստահ ժամանակահատվածով ճշտում եք, գրանցում կա հիվանդանոցում թե ոչ նման ծնունդի։ Պարոն Եգանյան, մենք կարող ենք օգնել այս անհատականակերպելու հարցում։ Արտակ սկսենք անել այն ամենը, ինչ մասնակիցները խորհուրդ են տալիս։ Երբ որ մենք կգտնենք ապացույցները կամ հակափաստարկները, որ դա այդպես չի եղել, ըստ ինֆորմացիայի համալրման մենք կսկսենք քայլել այդ ուղղությամբ, լավ։ Հուսանք, որ ավելի կարճ ժամանակում, քան այսօր նկարագրվեց, մենք հնարավորություն կունենանք Մարինեին տեսնելու նաև իր հայրենիքում եւ դրանից հետո էլ որոշակի ժամանակ անց արդեն հայերեն խոսելիս։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք եւ ինչպես արտակի դեպքում, եթե դուք ունեք հարցեր, որոնց պատասխաններ եք փնտրում նույնիսկ օտար երկրից,
Համեցեք Հայաստան երկրի TV1 Talk Show-ի տաղավար։